Ruben Vartanyanin petnakharari pashtonits herasnelov Araik Harutyunyan-a tarvets adrbejanakan pahanjnerin, vstahetsnume Artsakhi azgayin zhogovi artarutyun khmbaktutyan ghekavar David Galestyan-e. Sheshtum, sa Artsakhi zhogovrdi inkalumn e, inchn el hertakan ankam hiastaputyun e arachatsrel hanrutyan mech. Tarvel adrbejani pahanjin, ayn depkum yer hoktemberi 30-in, dektemberi 25-in, tasniyak hazaravor Artsakhtsner durs eyin yeker pogots yev pogotsum tvel irents hamadzaynutyuna, vor paykharə sharut պետք է պայքարել եւ պատրաստական են այդ պայքարին։ Սա միանշանակ համրության մեջ ընկալվում է որպես հետքայլ հենց Արայիկ Հարությունյանի կողմից։ Եվ մենք որպես ընդդիմություն երեք քաղաքական ընդդիմադիր ուժեր կատարել են տարածել են հայտարարություն փորձելով զսպել Արայիկ Հարությունյանի նման որոշումը հենց այս օրերին։ Իսկ 3 փետրվարի 23-ին ազգային ժողովի նիստերին մեր չմասնակցելը նույն ձև փորձել ենք մեր ժողովրդին տալ այն բացատրությունները, որ Արայիկ Հարությունյանի որոշումները իհարկե մենք դեմ ենք նման վիճակում նման որոշումներ կայացնելու, բայց տեսանք, որ Արայիկ Հարությունյանի վրա ադրբեջանական Ալիև Փաշինյան ճնշումները ավելի ծանրակշիռ են, քան հանրության կարծիքը կամ ընդդիմության կարծիքը, որով էլ հենց Արայիկ Հարությունյանը շարժվեց։ Քաղաքագետ Հերմինե Մխիթարյանի դիտարկմամբ հայկական կողմի համար բոլորովին շահեկան չէր, որ Արայիկ Հարությունյանը Ռուբեն Վարդանյանին պաշտոնանք անելու որոշումը հրապարակեր Ալիևի Մյունխենյան վերջնագրային հայտարարություններից հետո։ Ադրբեջանի նախագահը Հայաստանի եւ Վրաստանի վարչապետերի հետ Մյունխենում անվտանգության համաժողովի ժամանակ հայտարարել էր, թե Բաքուն պատրաստ է քննարկել Ղարաբաղի հայերի իրավունքներն ու անվտանգությունը պայմանով, որ բանակցողը չպետք է լինի Ռուբեն Վարդանյանը։ Ռուբեն Վարդանյանը բավական կարճ շրջան է պաշտոնավարել, բայց Արցախի ներսում որոշակի, այսպես համախմբման կարողացել էր հասնել, Արցախահայերի մի մասը բավական այսպես վստահություն ուներ Ռուբեն Վարդանյանի անձի հետ կապված, եւ սա ունենա իր բացասական ազդեցությունը։ Մյուս կողմից իհարկե բացասական ազդեցություն է նաեւ այդ սպասվող երկխոսությամբ իրավիճակում, հա, Բաքուն խոսում է, որ պատրաստ է Ստեփանակերտի հետ ուղղակի երկխոսության, այդ ամենի ֆոնին նման իրավիճակը, որ հայկական կողմը արդեն զիջողականությամբ է սկսում, սա եւս կունենա իր բացասական ազդեցությունը։ Գաշենի հանքավայրի շահագործումը դադարեցնելուց հետո Ռուբեն Վարդանյանի հերացումը Բաքվի հերթական պահանջներից էր, որը բավարարվեց։ Այս իմաստով հանրության շրջանում ակնկալիք կա, որ Լաչինի միջանցքը կբացվի։ Եթե ընդունենք, որ վաղը կամ այսօր կարող է ճանապարհը բացվել, բայց եթե աստված մի արած է, այդ ճանապարհին որևէ լրացիչ խոչընդոտ առաջացնեն Արցախահայության համար, այն է սքան համակարգի տեղադրում, ռենտգեն սարքի տեղադրում կամ չգիտեմ անցակետի տեղադրում, դա ևս փաստում է, որ Արայիկ Հարությունյանը ամեն ինչ անում է իր իշխանությունը պահելու, իր աթոռին կարճած, որպեսզի ժողովրդի խնդիրների հաշվին, ժողովրդի համար բարդություն ստեղծելու հաշվին, նա սեփական անձվեր դասելով պետական շահից, հայրենիքի շահից գնում է այդ քայլերին։ Ցանկացած լրացուցիչ խոչընդոտ միջանցքի բացման դեպքում, տեղադրվերս լինելու դեպքում այդ ամբողջ պատասխանատվությունը Արայիկ Հարությունյանի վրա է, եւ այդ դեպքում Արայիկ Հարությունյանը եւս մեկ անգամ կփաստի, որ իր անձնական անվտանգությունը կամ անձնական շահը ավելի բարձր է, քան հայերենի ժողովրդի։ Արցախի ազգային ժողովի նախկին նախագահ Աշոտ Ղուլյանի խոսքով ոչ ոք չի վիճարկում Արցախի հանրապետության նախագահի լիազորությունը պետական նախարար նշանակելու կամ ազատելու մասով, բայց ի պաշտոնե մեկը չկար հուշեր կողքից, որ կարելի էր 1-2 օր հետաձգել պարտադրված որոշումը ադրբեջանցիներին ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշումից հետո անհարմար վիճակի մեջ թողնելու համար։ Իդեպ Վարդանյանի պաշտոնանկությունից հետո Արայիկ Հարությունյանը որոշել է նոր պետնախարարին զրկել արտաքին գործերի նախարարության գործառույթներից։